Արտաքին հետախուզություն ստեղծելու մասին վերջերս խոսվում է գնալով ավելի հաճախ, նաև ինչ-որ տեղեր բամբասանքի մակարդակով, որը կարող է ճիշտ լինել, խոսում են, որ ես արագ-արագ օմբուդսմենի պաշտոնը թողած քածը կնշանակվի այդ հետախուզության ղեկավար, ասում են, ես կասկածում եմ, բայց ասում են, ուրեմն, և Արմեն Խարազյանի մահը, որը կարելի է տրամաբանորեն կապել այս երևույթի արտաքին հետախուզության ստեղծման MI6-ի, CIA-ի ղեկավարների Հայաստան այցը, այդ ամեն ինչը իրար հետ տրամաբանական կապ կարող է ունենալ, ինչին առաջարկում եմ ուշադրություն դարձնել, ու ես այստեղ տեսա անհրաժեշտությունն էս ամեն ինչի մասին խոսելու։ Ուրեմն, ասենք սկզբից, որ արտաքին հետախուզություն չի կարող ունենալ ոչ անկախ պետությունը, եթե որևէ ղեկավար, Նիկոլ օրինակ, ասում է, ստեղծելու է արտաքին հետախուզություն, կարող են լոպազանել, ասել նկատի ունեն, որ անկախ պետականություն, բայց ինչի են սկսում երրորդ, չորրորդ քայլից, կարող են ասել անկախություն են, սկզբից, դրանից հետո կբխի արտաքին հետախուզությունը առանց հայտարարություններ անելու, այսինքն արտաքին հետախուզություն օպերատիվ ստեղծման փոխարեն արվում են քաղաքական հայտարարություններ, ամբողջ աշխարհին Հայաստանից հայտնում են, որ հեսա սարքելու ենք մի բան, որը գալու է շփյունություն անի ձեր մոտ, բոլորի մոտ, եւ բնականաբար ռեսուրսը համաշխարհային հայությունն է, որը իրականում հենց այսօր իրականացնում է այդ ֆունկցիան, բայց որպես շեստյորկա Պուտինի ձեռը, KGB-ի ձեռը, եւ վերջի տասնամյակներում դա արել է դաշնակցությունը, ռամկավարները, հնչակները, եկեղեցական խորհուրդները, հայկական մշակութային բարեգործական կազմակերպությունները, բոլորը, անխտիր, բոլորը չեկայի յաչեիկիք են, ասենց հատիկ մեջը դրած։ Այսինքն, հիմա ի՞նչ է հայտարարում ես, Նիկոլ, որ ստեղծելու է ի՞նչ, արդեն ստեղծված է, ասելով, որ ստեղծվելու է, այն ժամանակ, երբ հայտնվում են երկու բրիտանացին ու ամերիկացին ընդեղ, իրար հետ կապելով, նշանակում է, որ Ռուսաստանը այստեղ այլևս ազդեցություն չունի, բայց այս նետվորքը շպիոնական մնում է, եւ հիմա Նիկոլը ասում է, որ ինքը ստեղծելու է արտաքին հետախուզություն, նրանց գալու, հետները հանդիպելու այս ընթացքում, ինչը կարելի է բացատրել մի կերպ, նախ ղեկավարների մակարդակով երկիր այցելելը որևէ տեղ բացառիկ երևույթ է, մատերի վրա կարելի է հաշվել, թե ուր են անձամբ ու սենց մեդիայով PR անելով գնացել այս ծառայությունների ղեկավարները, այդպես բան չի լինում, հազարավոր աշխատակից ունեն, հազար ձև ունեն գաղտի հանդիպումների, որ կարող են հանդիպել, ամեն ինչ խոսալ, այդպես չեն արել, հեռուստատեսությունով, մեդիայով, ամբողջ աշխարհով շուխուր են տարածում, քցում, որ նրանց շեֆն եկավ, նրանց շեֆն եկավ, եւ մարդկանց մոտ կատնասուններից շատ տարբեր չի, անգամ բարձր քաղաքականության մեջ, ասենք մյուս կատնասունները, արջերը, շները, կատուները, գայլերը, աղվեսները, սրանք անտառի մեջ, բնության մեջ միզում են տարբեր տեղեր, իրենց տարածքն են նշում, որ թշնամիները գան հոտն առնեն, չմտնեն, ասեն ես ինչ-որ մեկի տարածքն է, այս ղեկավարների գաղտի ծառայությունների հետախուզությունների Հայաստանում մեդիայի միջոցով լուրը տարածելը, որ եկան, պտտվեցին, հանդիպեցին ղեկավարի հետ, գնացին, այդ տարածքը նշելու նույն երևույթն է, դարձրած մարդու դեպքում քաղաքականություն, աշխարհակաղաքականություն, ֆլան ֆստան, բայց ոչ փոխված չի բնությունը, կատնասունի կենթանու նույնը, տարածք են նշում, եկան տարածքը նշեցին, եւ այլն,
Եվ քանի որ այդ հայերի կառույցը համաշխարհային կա ԿԳԲ-ի ու հիմա նրանք վստահ են, որ անտեր է մնալու, կարող է մնա, կարող է չէ, բայց եթե անտեր մնա, ուրեմն ինչ որ մեկը տիրություն անի։ Եվ ոչ թե Հայաստանը պիտի անի, որտեղ եթե Հայաստանը ստեղծեր, դա ոչ մի հայտարարություն չէր անի, արդեն վաղուց ստեղծած կլիներ։ Իսկ եթե տենց հետախուզություն ստեղծվեր, հիմա ինձ գլխների վրա դրած պիտի տանեին կարմիր խալիներով երկիր, առաջին գործը որ պիտի անեին։ Բայց այդ մի կողմ, դա նշանակում է, որ ամերիկացիք ու բրիտանացիք գալիս են այդ ռեսուրսը վերցնելու, որ հանգարճ չմնա հայերի ձեռը կամ ուրիշների ձեռն ընգնի, ասենք չինացիների, հնդիկների և ավելի հավանական սավակի պարսկաստանի ձեռն ընգնի։ Ամերիկացիք ու անգլիացիք գալիս են տիրություն անելու հայերի և համաշխարհային հայության ռեսուրսի, ես են անում։ Եվ որտեղ եմ ես տեսնում այստեղ Խարազյան Արմենին, ասենք ես եթե ինձ դնեմ ամերիկացու ու բրիտանացու տեղ, որ պիտի Հայաստանում այտենց խնդիր լուծի ու այտենց ծառայություն առաջացնի եւ այլն, ես ճանաչում եմ բոլորին, բոլորին, ասենք եթե 10 տեղից հարցում անեին, թե ում կառաջարկեք, 10 տեղից 9-ից առնվազն կասեին Խարազյան Արմենին, որ ավելի հարմար թեկնածու այդ գործին հայերի մեջ չկա։ Մի քանիսն էլ կան, բայց ոչ Նիկոլ, Լևոն, էս թևի ու էս կոնտեքստի մեջ, ընդեղ մրցակից չունի Խարազյան, ներողություն Արմենը Խարազյան։ Եվ մահանում է հենց այդ պահին, այստեղ առնվազն պարզապես տրամաբանության, հասարակ տրամաբանության, և այստեղ կողմ, խաթեր, մաթեր չկա, պետականա մետ մարդը, հատկապես նաով ծառայությունների հետ կապ ունի, պտի անցներ մտքով, էլի մի հատ էս վարկածնել հետաքննեք, այտեղ կա այտենց վտանգ, որովհետև Պուտին Մուտիններին անգամ պետ չէր իմանալ, նրանք Խարազին բերել են այդեղ Լևոն Նիկոլներով ու CIA ու MI6-ով բերել են Խարազին դնեն, թե չէ։ Բավարար է այդ արտասանվեր Հայաստանից, որ պիտի առաջարա, բավարար է այս նրանց այցելությունները, որ նրանց անալիտիկները արդեն հաշվեն հնարավոր հեկնածուներին ու մինչև անգամ Արմենը տեղյակել չլինի, բայց մենակ նրա համար, որ նա վտանգավոր թեկնածույա կարող էր սպանվել։ Եվ այդ սրիկաները բազում այդպիսի բաներ են արել։ Ինչպես անում են ամերիկացիք, իսրայելը, ասի գիտնականներ են սպանում, որ հլը չեն հնարել ինչ-որ բան, բայց այն գիտնականները, որ կարող է հնարել նենց բաներ, որ իրանց դուրը չկա, նախորոք սպանում են անգամ, այսինքն չզարմանաք, չզարմանաք, եթե մենք ունենայինք ոչ թե ազգան արտաքին հետախուզություն, այլ գոնե առնվազն տարական ազգային անվտանգություն, այս մահը պիտի հետաքննվի, գոնե սպանության վարկած պիտի հետաքննվի։ Եվ հիմի ասում են, լավ, գուցե այդպես չի, ես հիմի ես ինչ-որ բաներ ասեցի, դուք բաներ մտածեք ինքներդ, ջահել ու ահել, ով ուզում է, բայց ես անհանգստացած քաղաքացի, որպես այդ մտորումներն ունեմ դրա վերաբերյալ, ու հիմա էլ ասում են օմբուդսման քաղցին կարող է դնեն, որը էլի չգիտեմ, որտեղ այն ինչ որ ասում եմ, ես մինչև հիմի ասած, ես ընդհանրապես տրամաբանությունը, ոչ մի մանչ չեմ պնդում, վերլուծում եմ, հնարավոր եմ համարում, նույնն էլ հնարավոր եմ համարում, որ ես քաղցին բերեն, ու եթե դա տենց լինի, ես հիմա մտածում եմ, էլի, ասենք, որտեղից է գալիս ու ուր, ու ոնց եմ ես տեսնում ես բոզի աղջկան, որին մի քանի համակարգացիներ, մի տասնյակի չապ, ստորագրած տակը, տարան դիմում տվեցին, որ մեր համակարգացի Վահե Ավետյանի տունը քաղաքապետարանը գողացել է, խնդրում ենք ես հարցը արագ լուծել, որ մեր գրողը գործիչը վերադառնա հայրենիք, իր սեփական տանը ապրի ու մասնակցի մեր գործերին, որտեվ արխիստ անհրաժեշտ է, որ ամբողջ աշխարհը կպնի հիմի մեր հարցերը լուծելին ու Վահեն գալիս է, տունը տվեք, արա, որ ապրելու տեղ ունենա։ Եվ ես օմբուդսմենի ինստիտուտից գրավոր
տվել են մի հատ պատասխան 10 համակարգացու, որ ձեր գրած դիմումից չի երևում, որ երկու բան է գրած, որ ձեր գրած դիմումից նախ չի երևում, թե ով է ինչ արել, չնայած շատ պարզ գրած է քաղաքապետարանը գողացել է տունը, ասում են կողմ չենք տեսնում, էլի, թե ով է պատասխանատու տան համար, եւ երկրորդ, ինքը պիտի անձամբ ես իմ գա, ես իմ ինչ անի, եւ այլն 5000 կիլոմետր էս COVID, MOVID, բան, էս ամեն ինչը թողի, գա, գնա, գա, վազի, ամեն տոմսը $1000, ես ուրեմն պետք է վազվեցի, ծախսի, մի խոսքով անհնար դարձնենք, դա ինքը անձամ պետք է գա, ինչը նշանակում, հա, որ ում դեմ ինչ այլանդակություն ասես կարան անեն, աքսորեն երկրից, ու ասեմ դուք մնացած բոլոր քաղաքացիները դրա հետ ոչ մի կապ չունեք, դուք իրավունք չունեք ձեր համակարգացու որևէ հարցով իրավունքի խախտման, ծպտուն հանելու, խոսալու, պետական ինստիտուտին դիմելու, մինչև ինքը անձամբ չգա, այդ մարդն էլ ասում է, այդ պետությունը ինքն է ինձ աքսորում, այսինքն գա հանձնվի, որ տանենք բանտում, ասենք մեռավ, իսկ դուք իրավունք չունեք խոսալու, այս աբսուրդ ինստիտուտի ղեկավար ագառկեն հիմա ուզում է դառնա արտաքին հետախուզության ղեկավար, պատկերացնում եք ոնց է մեր եկումվելու Հայաստանի արտաքին հետախուզության ու ընդհանրապես ամեն ինչի, մեր հետ կունեմ, որերորդ օմբուդսմանը դարար, որ մասնակցեցիր քաղաքացու բնակարանի գողությանը, ագառկա, մինչև արտաքին հետախուզության ղեկավար դառնալը, քեզ էլ եմ կախելու, մամատ կունեմ, այս լիրիկական զեղումը վերջում անհրաժեշտ է, ինչպես հասկանում եք, որտեղ տեսնում եք, քաղաքացիները ինստիտուտին դիմում են, այդ ինստիտուտը ցինիկ պատասխանա տալի, ղեկավարին ուզում է տանեն դնել արտաքին հետախուզության ղեկավար, բա քաղաքացին բա գոնը մի հատ սաղին չհանի մերերով, կնիկներով, էքերով չափահաստրա, բա ինչ անի, մնում է կրակի, երևի